Ես եմ բռնեցի մայր աստվածածնի փեշը բռնեցի, ասից գնում եք։
Գնացին մի հատ մեծ գետ ասեց գնումա ասեց հիմա այդ գետը ճանապարհ դառնա ու մենք ասեց գնացին հասակ այդ գետի մոտը գետը ճանապարհ դարձա մենք անցանք այդ բին հոգնեցին նստա մայրաս մածածինը քրոջը ձերքը բռնես տարավ առավոտ տվել եմ կացա ասում եմ մածածինը արմիկի ձերը բռնես տարավ մաման մամասին ասեց կարող ա մահանա էլի հերը բռնես տեղ կարող ա մահանա որ ձերը տարելա դու մնացել ես Bir fotoğraf, Ahmet Tarsin Korubek, Ahmet Tundriz Pansi. Taraf dur, diz Fatsi, Mezi, Şokir'e de kalenu. Kroçuz hamar asenek, ev kestiğe de serehin girela. Harun, dokosu var olca, ev duşer sınır da orta öyle. Geri layıkı. Kime et duy sınır da şarmaki var incikta. Yani, yese neli var lavana. Bu da, asen, kokroç bir şey varız. Yerazo, Ես կլորացնեմ, որ դեռ կնում եմ, ծիրոջ անունը բկայում եմ։ Որ ես այդ ձևով ասֆալտից ողորմություն արի, հանելա ոտի, հիմա փարկետ տալի, որ ես այդ ճիճարը։ Արգասնոց, ոչ, ոչ։ Եղավ քրի։ Ամեն շատ է, դեմ է ավել։